Երկիրը երկիր չի։ Այս արտահայտությունը Նիկոլ Փաշինյանի համար շատ հարազատ է, այն լսում է օրվա ընթացքում բազմաթիվ անգամ։ Պարզվում է, որ մարդկանց լսելը նրա կյանքի մի մասն է կազմում։ Օրինակ, այսպես նա սկսում է օրը. Օրը շարունակվում է, իսկ հանդիպող մարդիկ էլի զարմացնում են իրենց հարցերի բովանդակությամբ։ Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Եհովայի վկաներ, Հայկ Բաբուխանյանից մինչև Լևոն Զուրաբյանի արյան պատկանելություն։ Քիչ չեն նաև այնպիսի հարցերը, որոնց պատասխանը ուղղակի անհնար է գտնել։ Բայց վերջ ինչ ա լինելու, պարոն Փաշինյան։ Վերջը, ասի, այդ հարցը ունի շատ հայտնի պատասխան, վերջը լավ առնելու։ Վերջը, ես գիտեմ, որ ապրիլի 9-ը, ասես որ վերջի ժամկետն է, ասենք այդ երթման արարողության ժամանակ։ Եթե միջև ապրիլի 9-ը մեկ իշր բան արեցի, կարեցի, չէ, Սերժը երթումը տվես, 5-ը տարեր, մեր հերը նորից կարեցի, չէ։ Մեր հերը ոչ մեկ չի կարա։ Դեր նկատում են, իրա քաղաքական շել տակ եք մենք կարեցի, ոնց ասում։ Հիմա վերջը իմացաք ինչ ա լինելու։ Չի ասում։ Ինչի՞ չեք ասում վերջը։ Վերջը լավ ալնելու։ Թեև քաղաքական կանխատեսումներով չի զբաղվում, բայց դրանք լսում է ամբողջ օրվա ընթացքում։ Իսկ որոնք են Փաշինյանի համար ամենաբարդ հարցերը։ Ամենաբարդ հարցը իմիջիայլոց ամեն քայլափոխիա, հնչում վերքի ինչ ա լինելու, դա է ամենաաբստրակտ։ Իսկ երկրորդ տեղում։ Երկրորդ տեղում ինչ որ այդպեսի երկրորդ հարց չեմ հիշում։ Բոլորը հարցում են վերջի ինչ արնելու կամ մի բան, ասենք քաղաքական ակտիվացման պրոցեսների շրջան մի բան կլինի թե չի լինի։ Էլ որը այդ նույն հարցի մեկ այլ վերջը եւ մի բան։ Ա վերջը մի բան կլինի թե։ Հիմա վերջը մի բան լինելու է։ Իհարկե անպայման։ Ինչ։ Ազատ եւ երջանիկ Հայաստան։ Վերջը այդ։ Այո։ Երկիրը երկիր սարքելու համար Փաշինյանի կարծիքով Հայաստանում պետք է հաստատվի ժողովրդի իշխանությունը։ Իսկ թե ինչպիսին է ցանկանում տեսնել իշխանությունը ժողովուրդը, պետք է ճշտել հենց իրենից։ Այդ նպատակով էլ նա ուղևորվեց ազատության հրապարակ մարտի 8-ին հանրահավաքին։ Փրկեք ես երկիրը։ Փրկեք ես երկիրը, պարոն Փաշինյան։ Տեսակ ես որ փողը լինում են իհարկե տենց կոչեր լինում։ Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, որ փորձում է ընդդիմադիր ուժերի ոչ մի հանրահավաք բաց չթողնել։ Եթե ելույթ չի ունենալու, ապա կանգնում է մարդկանց մոտ, իսկ ելույթ ունենալու դեպքում այն ավարտելուց հետո իջնում է բեմից։ Այստեղ շփվում է համակիրների հետ։ Թե ինչն է պատճառը, որ մարդիկ իրեն տեսնելով ոգևորվում են, չի կարող ասել։ Թեև ժամանակին իր դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում մեղադրում էին, որ մարդկանց հատուկ տեխնոլոգիայի միջոցով հոգե խանգարմունքի է ենթարկում։ Բոլորը ձեզ ճանաչում են այստեղ։ Դե հա, բնական է։ Բնական է։ Դե իհարկե բնական է, 2007 թվականից ոչ մի ընդդիմադիր հանրահավաք գրեթե առանց ինձ տեղի չի ունեցել։ Այնպես որ բարև ձեզ, շնորհավոր ձեր տոնը։ Ոչ մի ընդդիմադիր հարավակ տեղի չի ունեցել, նենց որ նորմալ է։ Այսօր Փաշինյանը բեմում ելույթ չի ունենա։ Սա իմանալով շատերը տխրեցին, իսկ մի քանիսն էլ նորից սկսեցին հարցեր տալ։ Մեկ էլ հանկարծ հնչեց ամենահայտնի հարցը. Եթե ցանկանում եք իմանալ, թե վերջի ինչ եղավ, որը պետք է սկսենք սկզբից։ Փաշինյանները բնակվում են 3-րդ մասում, շենքի վերջին 5-րդ հարկում։ Նրանց տան դրան մոտ հասնելու համար պետք է նախ անցնել հատուկ ճաղավանդակներով, որոնց բանալին կա միայն Փաշինյանների մոտ։ Ազգային ժողովի պատգամավորի խոսքով ճաղավանդակներն իրեն հիշեցնում են բանտում անցկացրած ժամանակը։ Հիմա երբ որ բանտում էին, բարձրս։ Երբ որ բանտում էին, բարաշխ հրակատարողական ու հայտնի մասնագիտության դեր մասնակցած հետ էի շփվում։ Ինչ որ իրադարձությունների բերումով դատոջ մտահոգություններ առաջացան ընտանիքի անդամների հանդիպանության հետ կապված, եւ երբ որս կընտրեցի, որ այս կառուցվածքը ստեղծի, որպես ես ինձ ավելի հանգիստ լինեմ։ Տուն մտնելուն պես Նիկոլ Փաշինյանը ծանոթացրեց կնոջ Աննայի եւ երեք երեխաների Մարիամի, Աշոտի եւ Շուշանի հետ։ Պարզվեց, որ նա արդեն երկար տարիները չի նախաճաշում, կամ էլ ինչպես ինքն է ասում, նախաճաշում է սրճելով։ Երկու բաժակ սուրճ եւ հայկական ժամանակ։
այսպիսինն է նրա առավոտը։ Տանը գրեթե չի աշխատում, չնայած աշխատասեղան ունի, որը հենց դրան մոտ է։ Երկրորդ սուրճը արդեն պատրաստ է, միայն այն խմելուց հետո է նա տանից դուրս գալիս։ Իդեպ հայկական ժամանակ կարդալ սիրում է նաև Փաշինյանի կինը, ով նաև աշխատում է այնտեղ։ Դուք աշխատանքի չեք։ Այսօր չենք աշխատում։ Այսօր մարտի 8-ն է։ Վաղվա համար փաստորեն թերթ չկա։ Չէ։ Գրել եք։ 12-ին։ Ես էլ ասեցի երևի պարոն Փաշինյանը խնդրել է, որ այսօր չգնաք։ Չէ։ Բայց այդպեսի ես նման խնդրանք չէի կարող հանդիսանալ։ Բայց երբևէ այդպեսի խնդրանք եղել է կամ այդպեսի հարցով դիմել եք իրեն։ Որինչ։ Որ օրինակ այսօր աշխատանքի չգնալ դեպքում։ Ինքը հիմնարկի ղեկավարն է եւ տեր ու տնօրենն է, չի պետք։ Հա, դուք տնօրենն եք, հա, չգիտեի ես։ Ես ինքը բաժն սեփականատերն է։ Այո, ես չեմ ասում, ով մա խնդրեմ, որ չգնամ։ Ես Նիկոլին խնդրեմ, որ չգնամ աշխատանքի թե հակառակը։ Փաստորեն հակառակն էլ է լինում։ Փաշինյանը տանից դուրս եկավ։ Մինչ ավտոտնակին հասնելը նա պատմեց, որ թաղամասից շատ գոհ է։ Այստեղ են բնակվում 2005 թվականից։ Ճաղավանդակ մասն է լինել։ Իսկ դա օրենքի խախտում չի։ Ես այդ բնականը հենց ինչպես եղել է, ձեռք եմ բերել, դա գծագրի մեջ կա ու այսինքն ես որևէ բան չեմ ավելացրել այդտեղ։ Դա այդպես է եղել, այսօր ձեռք։ Բայց եթե չլիներ հնարավորություն լիներ կավելացնել։ Այդպեսի հարց հիմա ասեմ չէ, կամ ասեմ, եթե չլիներ։ Իմիջած այդ շատ այսինքն բաց պատժգամբ նամի, հա։ Չգիտեմ, չէ երևի։ Չէի կամենաց։ Ես ընդհանրապես վատ եմ վերաբերվում կցակառույցներին եւ այլն։ Նա դեմ է նաեւ բակերում առկա բազմաթիվ ավտոտնակներին, թեև ավտոտնակ ունի նաեւ ինքը, բայց բոլորը հանելու դեպքում պատրաստ է զոհել նաեւ սեփականը, բայց մինչ ավտոտնակը հանելը որոշել է օգտագործել դրա հնարավորություններն ամբողջությամբ։ Այսօր է փակել պարոն Փաշինյան։ Այդ ժամանակին սիմվոլիկա ձեր ավտոտնակի վրա փաստորեն Հայ ազգային կոնգրեսի հանրահավաքի հայտարարություն։ Այսօրների ժամանակ ես եմ մասնակցել, ես վերջինը չգիտեմ ես եմ փակել, թե չէ, բայց ես էլ եի փակել։ Ձեր ավտոտնակի վրա։ Իսկ հարևան ավտոտնակներին։ Հարևան հենց դրա համար, մեր ավտոտնակի վրա փակցնում եմ, որպեսզի եւ իրավեկողներին խնդրում եի, որ անցնելիս լինեն մեր ավտոտնակի վրա փակցնեն եւ ուրիշ ավտոտնակների վրա չփակցնեն։ Հա, ձեր ավտոտնակը տենց գիտեմ բոլորը։ Համենայն դեպքում ոչ թե բոլորը, ես ցույց եի տալիս, ասում եմ այստեղ փակցնեն։ Սա սեպտեմբերի 30-ի հանրահավաքն էր, նա ոնց որ ուրիշ էր։ Հա, նա օգոստոսի 2-ս, սա երևի ըստ ամենայն 2011 թվականն է, թիվը ցավոք սրտի գրած չի։ Նիկոլ Փաշինյանի մեքենան նոր է, ինչպես ինքն է ասում, վերջերս է վարկով գնել։ Պատգամավորական աշխատավարձի մեծ մասը ծախսում է հենց այդ վարկը մարելու համար։ Իդեպ մեքենայի պետհամարանիշները սովորական են, նա հրաժարվել է պատգամավորական պետհամարանիշներից։ Պարոն Փաշինյան, ձեր վարկի ասֆալտը ոնց որ այդքան էլ լավը չի։ Հա, ճիշտ է։ Իսկ պատգամավոր չկա, որովհետև բակում երևի։ Պատգամավորը մեքենան շատ հազվադեպ է օգտագործում։ Հիմնականում դրանով գնում է ազգային ժողով։ Պարզվում է, որ պատգամավորը խորհրդարանից չեն կարող է մուտք գործել ցանկացած դռնից։ Ներս մտանք յետևի մուտքից։ Պարզվում է, որ Փաշինյանը խորհրդարանական այգին շատ է հավանում։ Նրա համար այն միակ նորմալ այգին է Երևանում։ Ոտքերը մաքրում եք ազգային ժողով մտնելուց թե։ Եթե ցեխա լինում, անձրևա լինում, մաքրում եմ, եթե չէ։ Հիմա կարիք չկա։ Չէ, ձեզ համար եմ ասում։ Փաշինյանի խոսքով ազգային ժողովի կանոնակարգ օրենքով սահմանված է, որ պատգամավորը պետք է ունենա համակարգիչ, ինտերնետ, հեռախոս եւ իհարկե աշխատասենյակ։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյան։ Բոլորինն է այսպես գրված։ Այո։ Փաստորեն ամեն պատգամավորի այս չափի սենյակ է հասնում։ Արնվազն այո, այս չափի։ Արնվազն, այսինքն տարբեր չափերն են, այնպես չի, որ սենյակները բոլորը ստանդարտ չափ ունեն։ Իսկ ավելի մեծ սենյակներ ունեցողներ կան։
կլինեն, ի՞նչն է պատճառը դեպքում ձեզ։ Չի հետաքրքրում սենյակի չափը։ Դե չէ, իհարկե չէ, սենյակի չափը, ապրող չափը, բարձրությունը։ Փաշինյանի տվյալներով այս աշխատասենյակը իրենից առաջ պատկանել է Տիգրան Արզականցյանին, հենց նա է սենյակում պահարաններ տեղադրել, որոնց մեջ էլ Փաշինյանը պահում է օրենքի նախագծերը։ Սրանք նրանք են, որ քննարկվել են։ Սրանք նրանք են, որ օրակարգում են։ Սրանք նրանք են, որոնց քննարկում առաջկայում հավանական է, դրա հետ կապված։ Տեսնում եք աշխատում։ Բոլորն եք կարդում, պարոն Փաշինյան։ Թե չկա, օրինակ, հետաքրքիր չի, անցնում եք։ Չէ, թե որևէ որի։ Օրենքի նախագիծը ասեմ, 4/24 հետաքրքիր չի, անցնում եք։ Ես գեղել է առանց կարդալու օրենքի համար քվյարկեք։ Խմբակցությունը որոշեք, որ դեմ եք քվյարկելու և քվյարկեք։ Չէ, իհարկե չէ, պետք է օրենքի նախագծի բովանդակությանը ծանոթ լինել, որպեսզի որոշես ոնց ես քվեարկված։ Իսկ ովքեր են Փաշինյանի գրասենյակային հարևանները, պարզվում է նրանց մեծամասնությունը հանրապետական խմբակցությունից են, թեև անմիջական հարևանները ՀՀԿ-ից չեն։ Այստեղ ազգային կոնգրեսի խմբակցության փորձագետներն են։ Փորձագետներ։ Այո։ Նա զուգարանը այստեղ է։ Այո, զուգարան այդտեղ է։ Իսկ վերանորոգված է, կողեք։ Ոչ այնքան։ Չէ, նկատի ունեմ։ Ազգային ժողովի միջանցքներում տեղադրված են ջուր խմելու սարքեր։ Իդեպ Փաշինյանը ասաց, որ առավոտյան այստեղ սուրճ է պատրաստում։ Շարունակեցինք շրջայցը։ Պատգամավորը ծանոթացրեց նաև խորհրդարանի նոր մասնաշենքին, որտեղ գտնվում են մի քանի պատգամավորների գրասենյակներ։ Հավանաբար այստեղ սենյակ ունենալու համար ծանոթ էր պետք։ Փաշինյանը այդ հարցով չի հետաքրքրվել։ Պարզվեց, որ ազգային ժողովի նիստերի դահլիճի դռները կնքված են։ Պատգամավորի խոսքով դա արվում է անվտանգության նկատառումներով։ Քանի որ օրը տոնական է, Նիկոլ Փաշինյանը որոշել է նվերներ գնել։ Շրջեցինք մի քանի ծաղկի խանութներով։ Այդ հարցում նա շատ բծախնդիր է։ Իր ուզած գեղեցիկ կակաչները գտնելու համար նա պատրաստ է շատ երկար շրջել։ Իսկ խանութներից մեկում նա նվեր գնեց փոքր դստեր համար։ Իջևանում, կամ գուցե թե ուրիշ տեղ էլ կա։ Ոնակ որ այդպեսի հարց է ասվում, ասես ինչ որ շատ բան է, ինչ որ մեկն է ասում, դա կլինի օրինակ խաղալի կամ կարող ենք ձմերուկներ շարացնել։ Ինչի ես մեկ ընտրեցիր, ասում են նայեց։ Որ մոտեցան նայեցին, դրա համար իրան ընտրեց։ Հա, ինքը ձեզ նայեց։ Ոչ թե ինքը ձեզ նայեց, ապենց արդակրություն այն։ Կնոջ ծաղիկը գնեց հարազատ թաղամասից։ Իդեպ ծաղիկ գնելու համար նա պատրաստ էր անգամ խախտում անել։ Պարոն Փաշինյան, ես կանգառեն խանգարում եմ մեքենան։ Չի խանգարում, կանգառը ստեղ ավարտ։ Իսկ էստեղ։ Արդեն տամբակում ենք, կրպակից գնում է հացն ու պանիրը և ուղևորվում տուն։ Շնորհավորում է բոլորին և հերթով հանձնում նվերները։ Այսօր Փաշինյանների տանը ուշադրության պակաս են զգում տղան և շունը։ Եվ ուշ մի հատ հաչա, մի հատ, մենակ մի ապրես, երկու հատ լավ հիմա էլ հաչա, երկու հատ ապրես։ Իսկ երեք հատ։ Երեք հատ է ուշ, երեք հատ հաչա, ապրես։ Դաս լսումա։ Ναι, είμαι ατέντς. Είσαι κουρίς μαν καρμόν, είσαι ωραίος. Ουρίς τέντς, τέντς, σατ, ας είναι κίνης σου και Կանի որ օրը ոչ աշխատանքային է, այսօր Փաշինյանների ընտանիքը գնում է զբոսանքի։ Տանտիկինը հիշում է, թե ինչպես ժամանակին ամուսինը անցել էր ընդհատակ և ստիպված իրենց հանդիպումները խիստ գաղտնիության պայմաններում էին ընթանում։ Այդ շրջանը ամուսինները համարում են կյանքի ամենալուսավորներից մեկը։ Ոնց էր ընդհատակում։ Ինչ ձև էր ընդհատակը։ Ցուրտ էր, տաք էր։ Տաք էր։ Ընդհատակը հետաքրքիր է, նա Աշխատանքի վայրից։
Այդ մի ժամը տևում էր, շատ դեպքերում այդ մի ժամը մեծ մասը ծախսում էր նրա վրա, որ համապատասխան մարմինները կորցնեն հետքը, որպեսզի չկարողանան հետևում էին։ Պաստորեն ընդհատակ այդքան էլ հեռու չի։ Ընդհատակը շատ մոտ է, շատ ծարիներ 15 րոպեում հասնել, բայց ես մի քանի ժամ ծախսում եմ, որ այդ արդեն դու սկսեցիր բացահայտումների շփման։ Բացի զբոսնելուց Փաշինյանների մոտ ընտանեկան սովորույթ է միասին հանրահավաքների գնալը, այս անգամ նույնպես բացառություն չէր։ Իդեպ հատկապես հետաքրքիր է Փաշինյան ամուսինների շփումը։ Նրանք իրար շատ քիչ են հանդիպում, քանի որ Նիկոլ Փաշինյանը զբաղվում է ակտիվ քաղաքականությամբ, իսկ նրա կինը միաժամանակ 3 տեղ է աշխատում։ Պարզվեց, որ երրորդ աշխատանքը ամենաբարդն է։ Նիկոլ Փաշինյանի կին լինելը պատասխանատու եւ դժվար գործ է։ Իդեպ ամուսինները 4 երեխա ունենալու պայմանագիր ունեն։ Ես կարծում եմ, որ ցանկացած պայմանագիր պետք է կատարվի, ցանկացած պայմանագիր։ Իսկ երբ կկատարվի պայմանագիրը։ Դա այ այ դա խնդիրն է նա, որ պայմանագրում մանրամասնորեն այդ ժամկետները նշված չեն եղել, եւ կողմերը որոշակի ճկունություն պահպանում են եւ որոշակի մանևրելու հնարավորություն ունեն։ Պաստորեն, որ ուսումնասիրել եք ամեն ինչ, նոր պայմանագիրը կընդունել։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է պայքարը, այս դեպքում ընտանիքի հետ։ Բա վերջում ինչ է լինելու, կհետաքրքրվեին նրա համակիրները։ Վերջումս Փաշինյանի կհաստատվի ժողովրդի իշխանությունը։